Մարդկության պատմության շրջադարձային իրադարձություններից 2014 տարի է անցել, բայց նույնն են ուրախությունն ու մխիթարությունը, որ պարգևում է Քրիստոսի հրաշափառ հարությունը հավատացյալներին։ Ավետարանիչների վկայությամբ նույնիսկ որդեգորույս Աստվածամայրը մխիթարվեց որդու հարության ավետիսով. Քրիստոս հարյավ իմեռելոց։ Լուծվեց մեծ պահքը և քիչ առաջ ավարտված ճրագալույցի պատարակով տրվեց Քրիստոսի հրաշափառ հարության ավետիսը։ Բարի երեկո, ձայնագիրն է եթերում։ Հոգևոր երաժշտություն, շարականագրություն, հարության շարականներ։ Այսօր մեր թողարկումը գլխավորապես հոգևոր երաժշտության մասին է։ Հայ հոգևոր մշակույթի հարուստ շերտերից մեկը, շարականագրությունը իբրև ինքնուրույն ճյուղ հիշատակվում է դեռևս 5-րդ դարից, գրերի գյուտին զուգահեռ։ Բացեց երկնքի դռները և անուշահոտություն բուրեց աշխարում, ցույց տալով ճանապարհը նորոգման և կենդանության։ Այս և այլ շարականներ հնչում են Սուրբ Հարության պատարագի ընթացքում։ Հոգևոր երաժշտության շարականների հնչողության ներքո ամբողջական ու հնչեղ է դառնում եկեղեցական յուրաքանչյուր տոն։ Դրանք բովանդակում են տոնի խորհուրդը, տրամադրություն, հույզեր հաղորդում ներկաններին։ Շարականների պարզ, բայց զորեղ մեղեդինները հնչում են ոչ միայն եկեղեցիներում, այլև համերգասրահներում։ Շարակնոցի հարուստ գանձարանից օգտվում են աշխարհի երգչախմբերից շատերը։ Անհնար և սխալ է շարականները երգել իբրև սովորական վոկալ ստեղծագործություն, վստահեցնում է խմբավար Հարություն Թոփիկյանը, կարևորը բովանդակության զգացողությունն է։ Հոգևոր երգերը շտկելիս, մտածելիս միշտ ինձ համար կարևոր դեր ունի լուսավոր հնչողությունը, գույները լուսավոր, հուսադրող, չերկել որպես վոկալ դրված գիտակցություն։ Մի եկեղեցի ունինք, մերն է զուտ, պարզ է, չունի այնքան բաներ նորամուտ, երգեր է հմայիչ, մեղմ, հոգեօգուտ, մեր շարականների պես շարական չկա, ասել է Ջիվանին։ Զարթոնք, փառք և ուրախություն։ Մարդուն նախապատրաստում է ամենին, որ սպասվում է, որը խոստացված է Աստծո կողմից քրիստոնյային։ Շատերն են փաստում, անհնար է լսել հայ հոգևոր երգերը, շարականները և անտարբեր մնալ։ Պատճառն այն է, որ դրանք ստեղծվել են հավատի հզոր հենքի վրա։ Մեր բոլոր շարականագիրները Մաշտոցից միջև Ներսես Շնորհալի, Կոմիտաս առաջին աղձեցուց մինչև Անանյա Շիրակացի մեր եկեղեցու մշակներն են, հավատի կրողները։ Մենք շատ ենք եղել Եվրոպայում, Գերմանիայում հիմնականում, հիացած են մեր հայ հոգևոր երաժշտության հարստությամբ։ Իրոք դա այդպես է, ոչ թե մենք մեզ ուզում ենք գովերգել, այլ դա իրոք բացառիկ մի հարստություն է, որ մեզ հասել է, և մենք պիտի անվերջ թրծենք ինչպես երգել, ինչպես աղոթել առաստված։ Լուսինե Բալյան, Վարդգես Մանուկյան, Ձայնագիր։ Հարության երգաշարերը ամենաշքեղներից ու զարգացածներից են, և դա պատահական չէ, եկեղեցական տարվա մեջ Սուրբ Հարության տոնը ամենագլխավորն է, ինչով էլ պայմանավորված է երգաշարերի հարստությունն ու բազմազանությունը։ Սուրբ Գեղարդ Վանքի երգեցիկ խումբն իր երգացանկում հարության մի շարք շարականներ ունի։ Անահիտ Պապայանը և իր հիմնադրած խմբի անդամները հայ հոգևոր երգի հայտնի կատարողներ են։ Նրանք երգում են Գեղարդ Վանքում և համերգներ ունենում Հայաստանում և արտասահմանում։ Խումբը ծնվել է 2001 թվականին, երբ Գեղարդաբանքում երգող Անահիտի շուրջ հավաքվեցին սկզբում 3, հետո 6, այնուհետև 8 երգչուհի։ Մինչև այսօր խմբի կազմը շարունակ փոփոխության է ենթարկվել, բայց անդամների թիվն անփոփոխ է, չնայած Վանքում արդեն 12-ն են, համերգներին երգում են 8-ով։ Այս օրերին երգչուհիները նախապատրաստվում են Սուրբ Հարության տոնին։ Այս շրջանում մենք պատրաստվում ենք Հարության
տոնին, զատկական տոնին և քանի որ ունենք նոր անդամներ, կարիք ունենք փորձելու բոլորը, չէ որ գիտեն են շարականները, որոնք կամ են երկասացությունները, որոնք պիտի կատարվեն սրբարության տոնին։ Այդ պատճառով կարիք ունենք նաև նրանց հետ միասին նորից, ասես ասած, վերագտնելու մեր նախկին կատարման որակը։ Կուզենայի առանձնացնել Ստեփանոս Սյունեցու կամ նրան վերագրվող հարության ավագ օրհնություններից 3 դրվակ, ինչ եմ ասում 3 դրվակ, որովհետև հարության ավագ օրհնությունները 8 մեծ երկաշարեր են դրանք ինձ ներկայացնում, բնականաբար այդ 8 մեծ երկաշարերը հարմար չէ բեմ բարձրացնելը, որովհետև համերգային կատարումը մի քիչ ուրիշ բան է պահանջում։ Եվ տարիներ առաջ խոշոր կոմիտասագետ Ռոբերտ Աթայանը հավանաբար բեմական պայմանականությունը նկատի ունենալով խմբագրեց 3 ավելի հարմար դրվագներ միմյանց հետ, ստեղծելով կարծեմ թե բավականին գեղեցիկ համերգային մի համար հարության ավագ օրհնություններից։ Ահա օրինակ սա ընդգրկված է մեր երկացանկի մեջ։ Իհարկե հարության շարականները ավելի այսպես, եթե այդպես բնութագրելու լինենք, միգուցե զորավորեն, ավելի շքեղեն։ Այսօրվա մեր երկացների մասին կարող եմ ասել, նույն ավագ օրհնություններից դրվագները, 3 դրվագը, որ կատարում ենք, միաձայն ենք կատարում, սակայն վերջերս նաև Դանիել երաժիշտը մեզ նվիրեց այդ նույն 3 դրվագի բազմաձայնումը, որ վերջին մեր համերգի ժամանակ նաև հնչեց։ Այս շարականների մեջ իհարկե առանձնահատուկ ոգի կա, որը բնականաբար պիտի որ օգնի և լսողին, և կատարողին առավել ռեալ զգալու հարության այդ շուքը և ուրախությունը։ Հարության տոնին ընդառաջ խումբը աշխատում է Գովյա Երուսաղեմ շարականի վրա։ Հարության շրջանում այն երգվում է բոլոր կիրակիներին, մինչև համբարձում։ Բացի շարականներից Գեղարդի երկացանկում կան նաև տաղեր նվիրված Սուրբ Հարության տոնին։ Տաղը ներփող է, որ պատմում է այլաբանորեն կամ ուղիղ ձևով պատմում է Հիսուս Քրիստոսի կամ քրիստոնեական սրբերի երկրավոր կյանքի և տնօրինությունների մասին։ Եթե այս ձևակերպման ուղիղ առանցքը փնտրելու լինենք, այդ տնօրինությունների մեջ, Հիսուս Քրիստոսի կոնե տնօրինությունների մեջ ամենակարևորը դեռևս հարությունը, էլ չասած, որ հարությանը նախորդող ավագ շաբաթը։ Հարության տաղերի շարքում նշանավորներ շատ կան։ Եվ հատկապես մեզ հասած ու պահպանված տաղերից, գոնե առաջին տաղերից, Սուրբ Գրիգոր Նարեկացու կրչին պատկանող տաղերն են, այդ թվում և Հավուն Հավունը, և Հավիկը, և Ահեղ Ձայնս տաղը, և Սայլնայն Իչաներ հարության նշանավոր տաղը, որը ցավոք, այսպես ասենք, վթարված է մեզ հասել նրա երկրորդ մասը, կարծեք թե ուրեմն ամբողջական չէ, և հետագա դարերի նշանավոր հեղինակների հարության տաղեր, Սուրբ Ներսես Շնորհալու գեղեցիկ տաղը նոր ծաղիկ պայծառցուցավ, և Առաքելությունեցու մեր դասական, այսպես ասենք, միջնադարի վերջին խոշոր հեղինակներից մեկի Առաքելությունեցու դասքն հրեական տաղը նույնպես հարության տաղ է։ Մի խոսքով, տաղային զանգվածը նույնպես գալիս է իր շքեղ օրինակներով զարդարելու հարության գեղեցիկ խորհուրդը մեր իրականության մեջ։ Հարության տաղերից Սուրբ Ներսես Շնորհալու գրչին պատկանող նոր ծաղիկ պայծառցուցավ տաղը Գեղարդ օկտետը կատարում է բազմաձայնված տարբերակով։ Մշակման հեղինակը ժամանակակից կոմպոզիտոր Երվանդ Երկանյանն է։ Դարեր առաջ ստեղծված իրենց տեքստով համեստ այս մեղեդիները ժամանակակից ունկնդրի համար առավել ընկալելի դառնալու համար պետք է մշակվեին։ Գեղարդ երգեցիկ խմբի համար մշակումներ է անում նաև Դանիել երաժիշտը։ Խմբեր են ղեկավարել, այդ խմբերի դեռևս խորհրդային տարիների վերջին փուլում այդ խմբերի համար հսկայական ծրագրեր են մշակել և հոգևոր երգի լուրջ ներառումով։ Մենք երկուսի մշակումներն էլ սիով կատարում ենք, երկուսն էլ շարունակում են եկմալյանական և կոմիտասյան ձևակերպած դասական ավանդույթի նորմերը։
Հոգևոր երաժշտությունը մարդուն մղում է ներհայեցողության, հոգևոր ներքին աշխատանքի, վերափոխության։ Հոգևոր մշակույթի հետ հաղորդակցությունը հոգևոր աշխատանք է ինչպես կատարողի, այնպես էլ ունկնդրի համար, որից չարժե խուսափել։ Չէ՞ որ հոգևոր բուժման կամ հոգևոր էկոլոգիայի գործառույթ իրականացնող երաժշտությունը օգնում է ազատվել առօրյա հոգսերից և մտորել կարևոր արժեքների մասին։ Անահիտ Մարգարյան, Վարդգես Մանուկյան, Ձայնագիր։Խորթային տարիներից մինչ օրս ժողովրդական կամ աշուղական երգերի սիրահարների համար զանազան երգարաններ են տպագրվել, սակայն քչերը գիտեն, որ հայ եկեղեցու երգարաններ կազմելու ավանդույթը հնագույնն է։ Դարեր շարունակ գրառվել ու դասակարգվել են եկեղեցու հայրերի ստեղծած շարականները, գանձերն ու տաղերը, ինչպես ծիսակատարությունների, այնպես էլ բարեպաշտական ամենատարբեր արարողությունների համար։ Երգարանների տպագրությունը այսօր էլ շարունակվում է։ Հայ եկեղեցու շարականական կանոնը ստեղծվել է 8 ձայնային համակարգերի հիման վրա, որոնք մշակել է նշանավոր եկեղեցական, քերական և երաժիշտ Ստեփանոս Սյունեցին 8-րդ դարում։ Առաջին շարականներում ընդգրկվել են այդ կանոնին համապատասխան հոգևոր երգեր, որոնց դասավորությունը համապատասխանել է եկեղեցու ծիսական տարվա ընթացքին։ Հետագա դարերի ընթացքում ստեղծվեցին նաև այլ երգեր հոգևոր բնույթի, որոնք որ չէին ենթարկվում շարականական միավորին, բանասիրական ինչպես նաև մեղեդիական որոշակի չափորոշիչների, դրանք կոչվեցին հոգևոր երգեր։ Հետագայում այդ երգերը ունեցան առանձին անվանումներ, գանձեր, տաղեր, որոնց հավաքածուներն էլ համապատասխանաբար կոչվեցին գանձարաններ և տաղարաններ։ Այսօր էլ են ստեղծվում հոգևոր երգարաններ, որոնք բովանդակում են ինչպես աշխարհի հեղինակների ստեղծագործություններ, այնպես էլ շարականներ, գանձեր ու տաղեր քաղված հնագույն ժողովածուներից։ Նոր երգերի կատարումը հավատացյալների կողմից եկեղեցին չի մերժում, սակայն առանց մասնագիտական հանձնախմբերի ուսումնասիրման, առանց հայրապետական տնօրինության և հատուկ կոնդակների, դրանք չեն կարող ծիսական նշանակություն ունենալ։ Այսօր մենք ունենք բազմաթիվ երգեր, շարականներ, որ ամբողջ ծիսական տարվա համար դրանք բավականացնում են մեզ։ Եվ ըստ էության առայժմ կարիք չունենք նմանատիպ շարականների, երգերի, մինչև որ նոր սրբեր կունենանք, նոր սրբադասումներ կունենանք, որոնց համար նոր շարականներ, նոր երգեր գրելու կարիք կունենանք, այն ժամանակ ըստ էության կունենանք նաև հոգևոր երգերի, շարականների առանձին կանոնների ստեղծման կարիք։ Հոգևոր երգարաններ այսօր էլ կարելի է գտնել եկեղեցու գրատներում, նաև տարբեր գրախանութներում։ Դրանք օգտակար են ոչ միայն եկեղեցական ծեսերին մասնակցելու համար, այլև ուխտագնացությունների, խոկումների, հոգևոր բնույթի հանդիսությունների կազմակերպման ժամանակ։ Հոգևոր երգերն օգնում են վերագտնելու աղոթական վիճակը, ձեռք բերելու ներքին խաղաղություն։ Նշան Աբասյան, Վարդգես Մանուկյան, Ձայնագիր։ ԱՄՆ-ից դաշնակահար Դորա Սերվիարյան Կյունը Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ ապրիլի 18-ին Արամ Խաչատրյան համերգասրահում կատարեց Արամ Խաչատրյանի դաշնամուրային կոնցերտը։ Երեկոյի ընթացքում հնչեց նաև Մենդելսոնի 4-րդ սիմֆոնիան։ Դիրիժորական վահանակի առջև Էդուարդ Թոփչյանն էր։ Դորա Սերվիարյան Կյունը Հայաստան է ժամանել ոչ միայն համերգային ծրագրով։ Ապրիլի 19-ին դաշնակահարը հրավիրեց բոլոր երաժշտասերներին և կինոսիրողներին Մոսկվա կինոթատրոնի Կապույտ դահլիճ, մասնակից դառնալու Խաչատրյան վավերագրական ֆիլմի հայաստանյան պրեմիերային։ Ֆիլմը նկարահանել է հենց ինքը՝ Դորա Սերվիարյան Կյունը։ Գիտես, այս Խաչատրյանը ինձ թուրեր փացած է։ Ինձ այնլատեն ուսուցիչս է սա, որ մյուզիկ դպրոց վերջացուցիչը ինչ մինն է մի մասը, հայրավոր պիանիստներ կան սա։ Սա որ կոնչերտոմը նվակե, որ սա բոյի մեկ ուրիշը չի նվակեր։ Եվ ասիկա կեզի թուրեր պիտի պանակ։ Խաչատրյանի երաժշտությունը ոչ ոքի հետ չես շփոթի, նրա ստեղծագործությունները նվագելիս երբեք չեմ տխրում։ Խաչատրյանն ինձ կյանք է տվել, ամեն անգամ մատներով ստեղնաշարին հպվելիս նրան զգում ու բացահայտում եմ նորովի, նշեց դաշնակահարը։ Պատմեց, որ այս երաժշտությունը ներկայացրել է Ճապոնիայի 10 քաղաքում։ Դորա Սերվիարյան Կյունի համար այդ շրջանն առանցքային է եղել մասնագիտական աճի և ճանաչում ձեռք բերելու տեսանկյունից։ Եվ ահա Խաչատրյանի դաշնամուրի կոնցերտը նա բացահայտում է 40-րդ անգամ։ Ներկայանում է Արամ Խաչատրյան համերգասրահում Հայաստանի ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ։ Դժվարանում է հիշել, թե քանի երկրում է ներկայացրել Խաչատրյանի այս գործը։ Մեզ ամասնությունը պիանիստներում, որ հայ չեն, դե սակ մգնվակ են, հայ ու եղանագի պես չլար, գիտես, կարծես թե ուրիշ
անհետաքրական բան մնե եւ հոգի չունի։ Դաշնակահարը հայրենիքի հետ առաջին անգամ հանդիպեց 1992-ին։ Լորիս Ճկնավուրյանի հրավերով համատեղ համերգներ տվեցին։ Այդ շրջանը նույնպես նա առանցքային է համարում իր համար, քանի որ իր տունն է գտել։ 92-ի այդ համերգաշրջանի մասին երաժշտական նշանավոր թերթեր գրել են, որ 1950-ից այս կողմ լավագույնս ներկայացել է հայաստանյան համերգներին։ Հետո ոգևորվել է ու ստեղծել Խաչատրյան լիամետրաժ վավերագրական ֆիլմը։ Ամենատարբեր երկրներում ներկայացնում է ոչ միայն Խաչատրյանի երաժշտությունը, այլ նաև նրա մասին պատմող ֆիլմը, մի գործ, որ Հոլիվուդի կինոփառատոնի ժամանակ 2003 թվականին ճանաչվել է լավագույն վավերագրական ֆիլմ։ Դորա Սերվիարյան կյունը Բեյրութում է ծնվել, կրթություն ստացել, կատարելագործվել է Նյու Յորքում, հիմա էլ է այնտեղ ապրում։ Մի շարք մրցույթներում առաջին մրցանակի արժանացել, ներկայացել է տարբեր երկրների սիմֆոնիկ նվագախմբերի հետ, ձայնագրություններ է թողարկել, այս ամենը ենթադրում է շատ ու շատ փորձեր։ Երկու տարի չէի նվագած, փորձա, որ այդպես ցանցրած հոգնեցա պիանո փորձնել են։ Գիտես, պարտիի գերտած փորձի մասին խորիս, ասկնես փորձի մասին, փորձը ըրի չրի, ժամերս ըրի չրի, միշտ ական գլխուդ վրան է, անակ որ երկու տարի բարաբություն եւ լավ էր, բայց ego նայ որ յետքալս շատ ավելի ինձ հետաքրական դարձավ։ Երկու տարի չնվագելուց հետո Դորա Սերվիարյան կյունը վերադարձավ փորձերին ու հենց հայրենիքում ներկայացրեց Խաչատրյանի դաշնամուրի կոնցերտը։ Լսեց շնորհավորանքներ, գովեստի, դրվատանքի խոսքեր հայաստանյան հանդիսատեսից ու հարազատներից։ Աննա Թամրազյան, Արտաշես Մաթևոսյան, Ձայնագիր։Ապրիլի 14-ին լրացավ Կադանս անսամբլի 10-րդ տարեդարձը։ Խումբը ճանաչված ու սիրված է ինչպես Հայաստանում, այնպես էլ նրա սահմաններից դուրս՝ Արգենտինայում, Լիտվայում, Իրանում, Վրաստանում, Արաբական Միացյալ Էմիրություններում, Լիբանանում, Եգիպտոսում, Կանադայում եւ այլուր։ Տարեդարձի օրը Կադանսը հանդես եկավ Օպերայի եւ Բալետի ազգային ակադեմիական թատրոնում, Օրկեստրա Պլյուս նախագծի շրջանակում, ելույթ ունենալով թատրոնի նվագախմբի հետ։ Վիլորդո Արոյո, Ռիչարդ Գալյանո, Սայատնովա, Վալտեր Ռիոս եւ իհարկե Աստոր Պիացոլա։ Օրկեստրա Պլյուս նախագիծն այս անգամ նման յուրօրինակ երկացանքով է ներկայանում հայ երաժշտասերին։ Օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի նվագախմբի լարային կազմին միացել է Կադանս անսամբլը, ներկայացնելու արդեն հայտնի ստեղծագործությունները նորովի մշակմամբ։ Ուշագրավ է, որ առավելապես տանգոյի կատարմամբ հայտնի անսամբլին նաեւ հարվածային գործիքներ են միացել։ Մենակատարը Արսեն Տեր Թաչատյանն է։ Հիմա մենք ինչ որ անում ենք, սա ավելի շատ ինքը էքսպերիմենտալ է։ Փորձում ենք ինչ որ նոր բան սինթեզ անենք եւ հույսով ենք պիտի հաջողվի։ Այդ առումով Օրկեստրա Պլյուս նախագիծը ինքը շատ մեծ հետաքրքրություն է իրանից ներկայացնում, որովհետեւ մենք մի քիչ կարողանում ենք նորովի մտածել։ Արգենտինացի կոմպոզիտոր եւ բանդոնիոնիստ Վալտեր Ռիոսն անձամբ ինքն է Կադանս անսամբլին ուղարկել իր 4 ստեղծագործությունների մշակումը նվագախմբի հետ կատարման համար։ Իսկ Աստոր Պիացոլայի տարվա եղանակները մշակել է երիտասարդ կոմպոզիտոր Կարեն Անանյանը։
պետք էր ավելացնել այն մատերիալը, այսպես ասած, ինչ որ չկա, գոյություն չունի, եւ կոմպոզիտորը այդ անսամբլի շրջանակներում արդեն ավարտված է համարել ստեղծագործությունը, բայց արի ուտես, երբ որ քեզ հավատում են եւ այսպես ասած տալիս են այդ գործը եւ ասում են սկսի, ես ինքսը չէի պատկերացնում, որ կարելի էր այս ինչ որ արվեց, այսինքն օրկեստրը մի նոր երանգ տվեց իր հարվածային գործիքներով։ Նվագախմբի հետ տանգո կատարել է նորություններ կադանսի համար, ասում է անսամբլի ակորդեոնահար Մերուժան Եգանյանը, սակայն նույն արգենտինացիներին խորտ չեն նման փորձարարությունները, այսպիսի համագործակցություններով առաջիկայում կադանսը մի քանի անգամ կներկայանա իր հանդիսատեսին։ Աշնանուց ծերեմ կվարցետի հետ, կվարցետ, պլյուս, կվինցետ, և աշնան վերջին արդեն նորից Վալտեր Ռիոսը կգա, արդեն նոր ծրագրով կունենանք մեծ համերգ։ Նշան Աբասյան, Գևոր Կավակյան, Ձայնագիր։Երաժիշտ կատարողների վերածնունդ միջազգային 6-րդ մրցույթ փառատոնը այս տարի նվիրված էր Արմեն Տիգրանյանի 135-ամյակին։ Փառատոնն անցկացվեց ապրիլի 10-ից 19-ը Գյումրի քաղաքում։ Կազմակերպիչներն էին Մարդկային ռեսուրսների զարգացման Փյունիկ համահայկական հիմնադրամը, Երևանի պետական կոնսերվատորիայի Գյումրիի մասնաճյուղը, Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարությունը և Գյումրիի քաղաքապետարանը։ Վերածնունդ փառատոնի շրջանակում երաժշտական մրցույթներն անցկացվեցին 11 անվանակարգում 5 տարիքային խմբում։ Մրցույթ փառատոնի շրջանակում անցկացվեց համաշխարհային մշակույթը և Հայաստանը 8-րդ գիտաժողովը, տեղի ունեցավ տարբեր երկրների կոնսերվատորիաների ռեկտորների հանդիպումը։ Գալիք շաբաթ սպասվող երաժշտական այլ կարևոր իրադարձությունների մասին կպատմի հաջորդ տեսանյութը։ Ապրիլի 21-ին ժամը 19-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը տեղի կունենա հնագույն երաժշտության տաղարան համույթի համերգը։ Գեղարվեստական ղեկավար և դիրիժոր Սեթրակ Երկանյան, մենակատար Սոնա Գարգալոյան, սոպրանո, ծրագրում Բախ և Հենդել։ Ապրիլի 22-ին Ալեքսանդր Սպենյարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում կներկայացվի Արամ Խաչատրյանի Գայանե բալետը։ Երաժշտական ղեկավարն ու դիրիժորը Կարեն Դուրգարյանն է, բեմադրությունը Վիլեն Գալստյանի։ Հիշեցնենք, որ բալետի բեմական ձևավորումը ժամանակին արել է Մինաս Ավետիսյանը։ Սկիզբը ժամը 19-ին։ Հայաստանի պետական կամերայի նվագախումբը Վահան Մարտիրոսյանի ղեկավարությամբ և Երևանի պետական կամերային երգչախումբը Հարություն Թոփիկյանի խմբավարությամբ ներկայացնում են Վիեննայի Մխիթարյան վանքի պատարագի համերգային կատարումը։ Այն կհնչի ապրիլի 22-ին ժամը 19-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը։ Համերգը նվիրվում է հայոց մեծ եղեռնի զոհերի հիշատակին։ Անուշն առաջին անգամ բեմադրվել է 1912 թվականին Ալեքսանդրապոլում 12 ոչ պրոֆեսիոնալ երաժիշտների ուժերով, որոնց իր շուրջ էր հավաքել Արմեն Տիգրանյանը։ Երևանյան հանդիսատեսը Անուշը դիտելու հնարավորություն ունեցավ միայն 1935 թվականին։ Այդ ժամանակից ի վեր մեր թատրոնում օպերան վերաբեմադրվել է 5 անգամ, վերջին անգամ 2004 թվականին։ Բեմադրող ռեժիսորը Գեղամ Գրիգորյանն էր։ Ժողովրդական տոների ու ծեսերի բառ ու գունեղ տեսարաններ, քնարական երգեր, զուգերգեր ու խմբերգեր։ Անուշը կրկին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի բեմում կլինի ապրիլի 23-ին։ Ապրիլի 24-ին Արամ Խաչատրյան համերգասրահում տեղի կունենա ևս մեկ համերգ նվիրված 1915 թվականի մեծ եղեռնի զոհերի հիշատակին։ Համերգից ստացված ողջ հասույթը կտրամադրվի քեսաբահայության օգնությանը։ Ծրագրում Մոցարտ Ռեքվիեմ և Աննա Սեգալ Կոլաժ Սերգեյ Փարաջանովին սիմֆոնիկ նվագախմբի և ասմունքի համար։ Գործը կհնչի առաջին անգամ և նվիրված է Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախմբին։
Դիրիժորական վահանակի առջև կլինի Լիոր Շամբադալը։ 1941 թվականի դեկտեմբերին, երկրորդ համաշխարհայինի դրամատիկ օրերին, Արամ Խաչատրյանը թերթերից մեկին հայտնել էր իր ստեղծագործական ծրագրերի մասին։ Մեծ թատրոնի պատվերով լիբրետիստ Վոլկովի և բալետմայստեր Մոյսեևի հետ համատեղ սկսում եմ գրել «Սպարտակ» բալետը։ Նա խոստանում էր ստեղծել մոնումենտալ հերոսական ներկայացում, որը ոգի և կամք կհաղորդեր ազատության և անկախության համար մարտնչողներին։ Ապրիլի 26-ին «Սպարտակ» բալետը կներկայացվի Օպերայի և բալետի թատրոնում։ Բալետը բեմադրել է Յուրի Գրիգորովիչը, դեկորներն ու բեմական զգեստների էսքիզները Սիմոն Վիրսալաձեին են։ Բեմահարթակում կլինեն Օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի բալետային խումբը, սիմֆոնիկ նվագախումբը, ինչպես նաև Հայաստանի պարարվեստի բարեկամություն պետական համույթը։ Կրկին ապրիլի 26-ին, ժամը 19-ին, Արամ Խաչատրյան համերգասրահում տեղի կունենա Հայաստանի պետական կամերայի նվագախմբի համերգը, անմոռանալի Beatles խորագրով։ Առաջին անգամ Հայաստանում կհնչեն հանրահայտ լիվերպուլյան քարյակի սիրված ստեղծագործությունների մշակումները կամերայի նվագախմբի և սաքսոֆոնի համար։ Կհնչի նաև «Կեսգիշերին» պոպուրին, որտեղ ընդգրկվել են Մոնքի, Էլինգթոնի, Գերշվինի, Էվանսի, Բերնստայնի, Իտուրալդեի, Ջիրոտոյի, Մոլինելիի և Պիացոլայի հանրահայտ ստեղծագործություններից հատվածներ։ Որպես մենակատար հանդես կգա սաքսոֆոնահար Ֆեդերիկո Մոնդելչին Իտալիայից։ Պահքը մշտնջենական մի թելադրանք է, որնողված է բոլոր դարերի բոլոր սերունդներին, որոնք Աստծուց հեռացած լինելու դժբախտություն ունեն։ Ժամանակակից մարդկությունը գերազանցել է նախորդ սերունդներին ոչ միայն թվով ու տեխնիկական առաջադիմությամբ, այլև անբարժշտությամբ ու Աստծուց հեռացած լինելով։ Այս ճանապարհից ազատվելու միակ միջոցը ապաշխարանքով և աղոթքով ետ առաստված դառնալն է։ Շուրջ 2500 տարի առաջ գրված Հովել Մարգարեի այս խոսքերը այսօր էլ արդիական են։ Մաքրենք մեր հոգին և մերձենանք Աստծուն, իբրև ճանապարհ ընտրելով նաև երաժշտությունը։ Այսօր այսքանը, կհանդիպենք մեկ շաբաթից, ցտեսություն։